Արտգործնախարար Զոհրաբ Մնացականյանն աշխատանքային այցով հայկական երկրորդ հանրապետությունում է, այն որ Հայաստանի եւ Արցախի իշխանությունների միջև բարձր մակարդակով շփումները պարբերական են, Արցախի նախագահ Հարայիկ Հարությունյանը արտգործնախարարի հետ հանդիպմանը բարձր է գնահատելու կրկին շեշտել, որ առանց պաշտոնական Ստեփանակերտի մասնակցության արցախյան հակամարտությունը կարգավորել հնարավոր չէ։ Եվ ամենակարևոր այն է, որ Հայաստանի իշխանությունները պարբերաբար հայտարարում են այն կուրսի մասին, որը հայտարարվել է Հայաստանի վարչապետի կողմից Ղարաբաղյան Արցախի իշխանությունների մասնակցության ձևաչափով։ Բանակցային գործընթացում հայկական կողմի համար 3 գերակայություն կա. Արցախի ներգրավվածությունը բանակցություններում, ինքնորոշման իրավունքի ազատ իրացումն ու անվտանգային համակարգի կայունությունը, նկատում է արտգործնախարար Մնացականյանն ու շեշտում։ Դիրքորոշումներն այս հիմքով են հստակեցնում, հասկանալով, որ հնարավոր լուծումը բոլոր 3 կողմերի համար պետք է ընդունելի լինի։ Հարցը վերաբերում է անմիջապես Արցախի ժողովրդին եւ Արցախի ժողովրդի եւ Արցախի ղեկավարության մոտ խաղաղագործընթացի հանդեպ այդ սեփականության զգացումի ու ամրապնդումը սկզբունքային հարցեր են եւ նաեւ ուղղակի պրակտիկ հարցեր են ռեալ շոշափելի առաջընթաց գործընթացում ունենալու համար։ Արցախի ժողովուրդը ծանր պայքարի արդյունքում վաստակել է ազատ ապրելու իր իրավունքն ու ամենայն պատասխանատվությամբ է կառուցում իր ապագան։ Շեշտում է Մնացականյանն արդեն Արցախի ազգային ժողովի նախագահի հետ կայացած հանդիպմանն ու այդ տեսանկյունից ընդգծում նախագահական ու խորհրդարանական վերջին ընտրությունների կարևորությունը։ Ինչպես դրեցին Արցախի ժողովրդի այդ վճռականությունը կառուցել իրենց ապագան այն հիմնարար սկզբունքների հիման վրա, որոնց մեջ դրված է մարդու ազատությունը և ժողովրդավարական համակարգերի հիման վրա ապագան կառուցելու այդ վճռականությունը։ Արտգործնախարար Մնացականյանը հանդիպումների ընթացքում Արցախյան կողմին է ներկայացրել նաև ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների և Ադրբեջանի արտգործնախարարի հետ ունեցած վերջին տեսակոնֆերանսի մանրամասները։ Զոհրաբ Մնացականյանը հանդիպում է ունեցել նաև Արցախի թեմի հոգևոր առաջնորդ Պարքև արքեպիսկոպոս Մարտիրոսյանի հետ։ Հայկ Սահակյան, Երկիրն Այսօր։